կամքի ուժի պայքար չի, մարդիկ չեն ընտրում խմեն, այլ ստիպված են խմում և օգտագործում, որովհետև այդ արդեն իրանց կյանքի ընթացքում դարել է այդ մի հատ բանը, դա իրանց ընկերն է, դա իրանց սիրասն է, դա ամեն ինչն է այսօրով իրենց։ Ալկոհոլիզմը մի հիվանդություն է, որի հիմնական ախտանիշն է սպիրտային խմիչքների հանդեպ ախտաբանական հակումը։ Այս հիվանդության ընթացքում կարող են զարգանալ տարբեր ֆսիխոտիկ, մարմնական և նյարդաբանական խանգարումներ։ Հակումը մեծ մասամբ այնքան արտահայտված է, որ կարող է կլանել մարդու բոլոր մտքերն ու հետաքրքրությունները, հիշողություններն ու պատկերացումները։ Լոս Անջելոսի եղբայրս մի օր հարցրեց, ինչ է կատարվում քեզ հետ, էսեն, եւ ասացի, երևի ես չեմ անում դիպրեսիա ունեմ կամ դիպրեսիոն ունեմ, բան էսեն, կարող է խուր եմ, շատ եմ էս ամենը։ Ինքը ասաց, դե լավ, ես քեզի հոգեբանի մոտ եմ վերցնում ու մի քանի հատ այնպես գնաս մոտը, մի քանի անգամ փողտալում, գնա։ Գնացի 30 րոպե խոսալուց հոգեբանի հետ, ինքը ինձ խորհուրդ տվեց, ասաց, գիտես ինչ, փողեր այդ պահի, մի արի էլ մոտես, դու պետք է գնաս այս անանուն ալկոհոլիկների ծրագիրը, որովհետև դու խմելու և թմրանյութի պրոբլեմներ ունես։ Անանուն ալկոհոլիկների կազմակերպությունը տղամարդկանց և կանանց խումբ է, ովքեր կիսում են միմյանց հետ իրենց փորձառությունը, ուժն ու հույսը ալկոհոլիզմից ազատվելու նպատակով։ Այս ֆորմատով բուժումը հավանաբար մեզ ծանոթ է արտասահմանյան ֆիլմերից։ Հայաստանում նման բուժում գոյություն չի ունեցել մինչև վերջերս։ Ինտրահոգեբանական կլինիկայում արդեն 1 տարի է գործում է անանուն ալկոհոլիկների փոքրիկ ակումբ, որտեղ մի քանի հոգի շաբաթը 1 հավաքվում են զրուցում և փորձում հաղթահարել ալկոհոլիզմը։ Ռուբիկ Սոհբաթյանը հոգեբան է և մոտ 30 տարի աշխատում է ալկոհոլիզմով և թմրամոլությամբ տարապող մարդկանց հետ։ Ալկոհոլիզմը ճանաչվել է որպես մի հատ հիվանդություն, որ բուժվող չի, այսինքն չի բուժվի, բայց կարելի է կանխել։ Ճիշտ մյուս հիվանդությունների նման, օրինակի համար արյան ճնշումը, դեղորայքով կարողանում են պաշտպանել այդ ձևակերպը, կամ շաքարի հիվանդությունը, բուժվող չի, բայց կարելի է դեղորայքի միջոցով դա պաշտպանել, որ չառաջանա կամ չվնասի հիվանդին։ Ալկոհոլիկներին էլ նույն բանն է, այդ հիվանդությունը չի լավանում, բայց ալկոհոլիկը կարողանում է այդ ժողովների միջոցով պաշտպանել իր չխմածությունը և իր կյանքը շարունակի։ Անանուն ալկոհոլիկների խումբը ստեղծվել է 1935 թվականին Բիլ Ուիլսոնի և Ռոբերտ Սմիթի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նրանք առաջինն էին, իրենք էլ լինելով ալկոհոլիկ, փորձեցին բուժել ալկոհոլիկների մտային մասը։ Այդի մեծակ հիվանդություն է, որը երկու մասից է բաղկացած՝ մարմնային և մտքային։ Այսինքն մարմնի մասը կարող է գնալ հիվանդանոց և արգելով հիվանդանոցում դեղերի միջոցով, կաթիլայինների միջոցով մաքրել իր սիստեմը, իր ֆիզիկալ սիստեմը և առողջանալ, դա մարմնի մասն է, բայց դժբախտաբար այդ հիվանդները հենց որ գնացել են այդ հիվանդանոցներ և դուրս են եկել, նորից սկսել են խմել, նորից սկսել են իրանց դրակը գործածել և բժիշկների համար այդ մասը շատ անհասկանելի է եղել։ Ծրագիրն օգնում է ալկոհոլիկներին ապաքինվել 12 քայլերի միջոցով, որոնք նկարագրվում են իրենց գրքում։ Գիրքը թարգմանված է 67 լեզուներով, այդ թվում հայերեն։ Համացանցում շատ է շրջանառվում այն, որ անանուն ալկոհոլիկների համաշխարհային կազմակերպությունն իրականում որոշակի կրոնական հայացքներով խմբավորում է։ Ուրեմն այդ քայլերը մեծ դասավորված, մեծ գրված, որ քեզի չի ստիպում, այդ անձին չի ստիպում, որ անպայման այդ աստծուն հավատա, որը ավետարանի մեջ է գրված։ Ասում է մի հատ ուժ, բարձր ուժ, որ քեզնից ավելի բարձր ուժ է, դու ինքդ կարող ես ընտրել այդ բարձր ուժը։ Եթե օրինակի համար դու հնդիկ ես, կարող ես հնդկական աստծուն ընտրել այդ բարձր ուժը և դրանով գնալ առաջ։ Եթե օրինակ քրիստոնյա ես, կարող ես Հիսուսին ընտրել քո բարձր ուժը, Աստծուն ընտրել քո բարձր ուժը։ Եթե աթեիստ ես, աթեիստները ընդհանրապես խումբի անդամներին այդ խումբը ընտրում են որպես իրանց բարձր ուժը։ Ասում են, ես ամեն անգամ, որ գալիս եմ այս խումբի մեջ, խմելու մտածելը, մտածմունքը գլխիցս դուրս է գալիս, ուրեմն այս ուժը ինձ օգնում է, որ ես չշարունակեմ իմ խմելս,
որոշ մարդիկ կան, որ բնությունն են իրանց բարձր ուժը ընտրում։ Ասում ես, բնությունը մի հատ ուժ ունի, որ չգիտեմ ինչ է, բայց մի հատ ուժ է, դրան եմ ես հավատում։ Հայաստանում գործում է նարկոլոգիական կլինիկա, որը նաև զբաղվում է ալկոհոլիզմով և տարբեր տեսակի կախվածություն ունեցող մարդկանց ֆիզիկական մաքրմամբ։ Բավականաչափ ալկոհոլիկներ և մոլիներ գալիս են այնտեղ 24 օր կարծեմ, մնում են և իրանց ֆիզիկական մասը մաքրում են։ Այդ որ ասում եմ երկու մասից է, ֆիզիկական մասը մաքրում են, դուրս են գալիս, առողջացած, լավացած, հետո մի ամիս հետո նորից վերադառնում են այնտեղ։ Բժիշկներից մի մասը բոլորովին տեղյակ չի անանուն ալկոհոլիկների մասին, մի մասը արդեն ծանոթացել են, որտեղ ամեն անգամ, որ հիվանդները որ գալիս են այնտեղ և այնտեղից դուրս են գալիս և նորից վերադառնում են, բժիշկների համար էլ թվում է, թե բուժվել չունի, բուժմունք չունի ալկոհոլիզմը, որ սխալ մի բան է, միլիոնավոր մարդիկ են բուժվել աշխարհում և իրանց կյանքը վերականգնել, և իրանց ընտանիքի կյանքը վերականգնել և գնալ իրանց կյանքի հետևից։